Մենք ոչ միայն պիտի գանք եկեղեցի դրանից վերցնելու, այլ նաև տալու։ Ամեն։ Գիտես, մարդիկ միշտ սպասում են Աստծուց, եւ սա նորմալ է, որովհետեւ նա մեր հայրն է։ Մենք սպասում ենք, չէ՞, Աստծուց ամեն ժամանակ։ Եվ սա նորմալ է, թանկագինս, որովհետեւ ինքը մեր հայրն է։ Ես որպես ծնող ունեմ պարտականություն։ Այստեղ ես։ Ես որպես ծնող ունեմ պարտականություն իմ երեխաների առաջ։ Ես պարտական եմ նրանց։ Իսկ որպես զավակ ես պարտքեմ նրան։ Ամեն։ Լսում ես ինձ։ Ամեն։ Որպես ծնող ես պարտական եմ, իսկ որպես զավակ ես պարտքեմ։ Ես շատ եմ ասում սրա մասին, որ գիտես, ինչ եմ ես պարտք իմ ծնողին, գիտես ինչ եմ ես պարտք նրան, իմ կյանքը, իմ կյանքը, գիտես ինչի համար, որովհետև ինքը կյանքը տվեց, ես չէի կարա ինքս ինձանից ծնվեի, չէ՞։ Դա համար որպես զավակ ես իրան պարտք եմ, գիտես ինչ է նշանակում պարտք, ինչքան էլ տամ, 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 միևնույն է ես պարտք եմ նրա մնալու։ Առավել եւս դեպի Աստված այս փոխհարաբերությունները պիտի լինի, այո, որպես ծնող նա պարտական, այո։ Եվ մենք շատ լավ գիտենք այդ պարտականությունը, Տեր դու չես տենում, հայ դու չես զգում, քո պարտականությունները չես ուզում անես, իսկ ես որպես զավակ արդյոք անում եմ իմ պարտքը։ Ես այսօր ուզում եմ խոսամ ես դրա մասին, ես շահունակելու եմ գուարիկի այսօրվա խոսքը, մենք չենք պայմանավորվել, բայց հոգին մեկա։ Գիտես, այն քրիստոնյաները, որոնք Աստծուց միայն սպասելիք ունեն, նշանակում է, որ նրանք դեռ երեխաներ են, նորից երեխայի թեման։ Իսկ երեխաները, թանկագիներս, պարտավոր են մեծանան։ Հա՞, լավ ասես, չէ՞, Գալուս Սահակյանը, որ երեխաները պարտավոր են մեծանալ։ Գիտես, մեծանալու հետ հանդերձ փոփոխություն է գալիս, դա դառնում է փոխադարձ։ Ինչի համար, նայ, երբ որ դու կամ ես մենք տնկի ենք տնկում, հա, մեր այգիում, ինքը պուճուր տնկի է, քանի դեռ ծառը փոքրիկ տնկի է, նրանից շատ բան սպասելը մեղմ ասած սխալ է, բայց նրա մեծանալու հետ մեկտեղ մենք մեր սպասելիքը պիտի փոխվի, մենք պիտի ունենանք սպասելիք, պտուղը ճաշակելու սպասելիք, քանի դեռ ծառը պուճուր է, մենք դա չենք կարող անենք, բայց երբ որ ծառը մեծանում է, սպասելիք է գալիս, չէ՞, չէ՞ որ ես քեզ շկալ ժամանակ խնամում էի ծառ, ես քեզ տնկեցի, կողքդ մատը փետ տնկեցի, կապեցի, որ հանկարծ քամիները քեզ արմատախի չանեն, ջրում էի, հոգեի տանում, հա, բայց երբ որ դու մեծացար, ես ինչ եմ ուզում, ես քեզանից ուտել եմ ուզում։ Հիշում ես այն թզենին, որ Տեր Հիսուսը սովեց, Հերիս տեսավ մի թզենի, նա սովեց, ասեց, գնամ մի բան տենամ, կգտնեմ նրա վրա ուտեմ, թե չէ, եւ նա գնաց եւ տեսավ ինչ, անպտուղ է։ Շատեր ասում են անիծեց, նա չանիծեց, նորակի մի բան ասեց, հավիտյան քեզանից թող չուտի, եւ նա մի անմիջապես չորացավ։ Ես կարող եմ այսօր համարձակությամբ քեզ մի բան ասել, անպտուղ ծառի եւ չորացած ծառի մեջտեղ մենք կարող ենք դնենք հավասարության նշան։ Անպտուղ քրիստոնյայի եւ չորացած քրիստոնյայի կյանքերում, կյանքերի մեջտեղ մենք կարող ենք դնենք հավասարության նշան։ Այն քրիստոնյան, որը չի բերում պտուղ, եւ այն քրիստոնյան, որը չորացած է, նրա մեջտեղ ես կարող եմ դնեմ հավասարության նշան։ Դա արես Տերը, դա ասես հավիտյան քեզանից էլ չեն ուտի։ Գիտես, հետաքրքիրը որն է, որ այդ ծառը որտեղ էր, գրված է, որ դաշտում էր, եւ տեսավ մի թզենի, այդ խնդիրը տեղ էր։ Ես նա մասի մեկ անգամ երբ արդեն խոսացել են, որ մեկ թզենին ինքը չի կարա պտուղ տա, թզենիները գոնե պիտի զույգով տնկվեն, թզենիների մեջ կա էգ եւ որձ, նաեւ մեկը մյուսին օգնում են։ Գիտես, քրիստոնյան մենակով ինքը շատ դժվար է, մեկ օր պտուղ կբերի, երկու օր կբերի, բայց ինքը մի օր կչորանա, դրա համար Տեր ասում է, մեկտեղ հավաքվելը մի թողեք, մենք մեկս մյուսով ենք ուժեղ, մենք մեկս մյուսով ենք պտղաբեր, մենք մեկս մյուսով ենք պտուղ բերում, եւ Տերը ճաշակում է այդ պտուղը։ Ամեն։ Գիտես, քանի դեռ այդ ծառը, այդ տնկի, որի մասին մի քիչ առաջ խոսում էին, ինքը փոքր էր, ինքը երեխա էր, յանի շատ բան չես կարա վերցնես, եւ նույն ասես Պողոս առաքյալը, ասում է, քանի դեռ երեխա էի, երեխայի պես էի մտածում,
երեխայիպես էի խոսում, երեխայիպես էի վարվում, բայց հենց մեծացա, այդ երեխայությունը թողեցի։ Սա գիտես, որ Պողոսն է ասում, սա այն Պողոսն է, երբ որ ինքը հարացում էր կենդանի Աստծո եկեղեցին, բայց երբ որ ինքը հանդիպեց Տիրոջը, հիշում ես ինքը ինչ երկու հարց տվեց, ինքը երկու հարց տվեց, առաջինը, ով ես Տեր, եւ Տերը պատասխանեց, ես Քրիստոսն եմ, որին դու հալածում ես, երկրորդ հարցը ով հիշում, ինչ անեմ քո համար։ Եմ միասո ծառայ, այսպես հետաքրիր բան ասեց, ասում է, մենք հակառակն ենք անում, մենք երբ որ գալիս ենք Աստծուն ապաշխարում ենք, աղոթում ենք, ասում ենք, ով ես Տեր, ու Տերը պատասխանում է, ես Հիսուսն եմ, երկրորդ հարցը, ի՞նչ կարաս իմ համար անես։ Թանկագիներս, այսօր ուզում եմ խոսամ նրա մասին, որ Աստված սպասելիք ունի։ Մենք ոչ միայն մենք պիտի Աստծուն սպասենք, այլ Աստված էլ նույնպես մեզանից սպասելիք ունի։ Աստված սպասում է։ Աստծո սպասումը ո՞րն է։ Նույնիսկ եմ ասում, այն քրիստոնյաները, որոնք որ գնում են եկեղեցի, այն քրիստոնյաները, որոնք որ Աստծուն են դարձի գալիս միայն նրանից ստանալու համար, դա մանկություն է դեռ։ Քննիր ինքդ քեզ, դու ուզում ես միայն 10 թե 10 եւ վերցնես։ Նորից եմ ասում, նորմալ է, երբ որ մենք Աստծուց ստանում ենք, նորմալ է, երբ որ մենք Աստծուց սպասելիք ունենք, բայց նաեւ մենք ունենք մեր պարտքը դեպի նա, որտեղ նա մեզ կյանք տվեց։ Նայա մեզ ամեն ժամանակ, երբ որ դու նույնպես այն ժամանակ, երբ որ դու նույնիսկ քնած ես, դու հոգ չես ստանում քո շնչելու եւ արտաշնչելու համար։ Պատկերացնում ես, դու միայն շնչես ու չարտաշնչես, կամ միայն արտաշնչես եւ չշնչես։ Դու ի՞նչ մտածել ես դրա մասին։ Նույնիսկ այն ժամանակ, երբ որ դու քնած ես, քո սիրտը բաբախում է, դու դրա համար հոգ չես ստանում, քո ամբողջ օրգանիզմը աշխատում է։ Այո, Աստված որպես մեր հայր ինքը իր պարտականությունը արեց եւ անում է։ Իսկ մենք որպես զավակ, ինչ ենք նրան վերադարձնում եւ ինչ պիտի վերադարձնենք։ Թույլ տուր ասել, որ Աստված որպես ստեղծողը ամենի եւ եկեղեցու նույնպես ինքը սպասելիք ունի, ինքը սպասում է։ Թանկագիներս, երբ որ գալիս ես այստեղ, միայն մի մտածիր, թե ինչ կարող եմ վերցնել, թեև սա նորմալ է, ես էլ եմ ասում, այլ նաեւ շատ կարևոր է, թե ես ինչ կարող եմ բերել, տալ, թողնել։ Ես չեմ խոսում ֆինանսի մասին։ Անցած կիրակի սրա մասին մի փոքր խոսեցի, այսօր էլ կխոսեմ, երբ որ Տեր Հիսուսը մտավ տաճար, գրված է, որ քո տան հանդես նախանձը ինձ պիտի ուտի։ Ինքը տեսավ բաներ, որոնք որ գիտես հայրը չէր կառուցել։ Տեսավ սեղաններ, որ այնտեղ չպիտի լինեին, տեսավ իրավիճակ, որ չպիտի լիներ, ինչ արեց, ինքը շուրտվեց այդ ամեն ինչը։ Ես ուզում եմ քեզ հարցնեմ, երբ որ դու գալիս ես Աստծո տաճար, երբ որ դու գալիս ես եկեղեցի, նախանձավոր ես արդյոք, եթե այո, ինչ ես անում, ինչպես է դա արտահայտվում։ Ես ասում եմ, քո տան հանդեպ նախանձը ինձ պիտի ուտի։ Թանկագինս, Աստված սպասելիք ունի, Աստված սպասում է։ Արդարացնում ենք, թե չէ, կխոսանք այսօր։ Եսայի մարգարեություն 5-րդ գլուխ 1-ից 2 խոսքերը։ Մարգարեն գրում է, որ թող երգեմ իմ սիրելի համար, իմ սիրեցյալի երգը նրա այգու մասին։ Թող երգեմ, ասում է, թող երգեմ իմ սիրելի համար, իմ սիրեցյալի երգը նրա այգու համար, ուզում եմ երգեմ։ Եսայի մարգարեություն 5-րդ գլուխ առաջի խոսքից մենք գնում ենք հերթով։ Գիտես, երգը մի բան է, որը որ ներսից է բխում։ Հիմա երգ երգեմ, ի՞նչ երգ ա քո շուրթերին, ի՞նչ երգ ես երգում Տիրոջդ, Մուղամ, Շալախո, Տրտունջ, թանկագինս, ինչ էլ որ երգես, այն պիտի փառք բերի նրան, ասա ամեն, այն պիտի հաճելի լինի նրան, այն պիտի գովի նրա այգին, ասում եմ, երգ երգեմ իմ սիրեցյալին, նրա այգու համար, ես նա բնակվում է իր սուրբերի, ասա, նա բնակվում է իր սուրբերի գովերգության մեջ,
Կովերգության մեջ։ Ես մուղամը երկ է, տրտունջնել է երկ, կովերգություն էլ է երկ, թույլ տուր, որ նա բնակվի, բնակի չէ դառնա, քո երկի, նա տրտունջի մեջ չի բնակվում, նա կովերգության մեջ է բնակվում, ինչ էր, որ երկում ես, ամա երկ երկ եմ իմ տիրոշը, երկը մի բանը, որ ներսից է բխում, Պողոս Առաքյալը դրա համար ասում է, ուրախ եք, սաղմոս ասեք, երկ երկեցեք նրան, տխուր եք, աղոթեք, մի տրտնջացեք, աղոթեք. Հետո ասում է, իմ սիրելի մի այգի ուներ, մի արգավանդ, ասինքը պարարտ բլուրի վրա, մի ուրիշ թարգմանության մեջ լեռնած այրին, գրված է, որ այդ այգին պարարտ է և լեռի վրա է, եկեղեցին պիտի երկի, որ գիտես ինչ, ես ուզում եմ երկեմ իմ սիրեցյալի համար, իմ տիրոջ համար եմ ես ուզում երկեմ իր այգու համար, և այդ այգին պարարտ է, թանկագինս սա շատ լավ հողա, եկեղեցին պարարտ հողա, պարարտը խոսում է նրա մասի, որ այն պիտի պտխաբեր լինի, նա պտուղ չբերելու շանս չունի, իմացիր, պարարտ հողը պտուղ չբերելու շանս չունի, այն պտխաբեր է, այնտեղ պիտի ուղակի ցանվի, ինչքանով ենք մենք որպես եկեղեցի արդարացնում Աստծո սպասումը, չէ՞ որ նա այսա եկեղեցին Աստծո համար պարարտ հող է, և որտեղ այդ հողը լեռան վրա, լեռներում միշտ քարեր են լինում, գիտես, լեռնածայրին նույնիսկ ասում է, և ես կկառուցեմ իմ եկեղեցին վեմի վրա, հիշում ես Հիսուսը ինչ ասեց, այդ այգին վեմի վրա է կառուցված, այդ այգին վեմի վրա է, և լեռնա ծայրին, սա նշնակում է պիկ, ամենաբարձր տեղում, նա վերջին է, սրանից բարձր տեղ էլ չկա Աստծո համար, իմացիր, նա իր եկեղեցին կառուցեց ամենաբարձր տեղում, սրանից բարձր վայր գոյություն չունի, ինչի համար ես լեռնա ծայրին, ով այշում, երբ որ Աստված կանչեց Մովսեսին, որտեղ կանչեց, որ լեռան վրա, Սինա լեռան վրա, որտեղ, ասես բարձրացի ամենավերև, ամենաբարձրունքը, և այնտեղ սպասիր ինձ, գիտես ինչի համար, որ նրան ոչինչ էլ չխանգարի, նա կենտրոնանա միայն իր տիրոջ վրա, նա կենտրոնանա միայն Աստծո վրա, որ նրա աչքերին մի ոչինչ չխանգարի, ոչինչ չպետք դնենք մեր աչքերի առաջ, Դավիթը սրա համար հայտնություն ստացավ, ասում է, ոչ մի անպիտան բան չեմ դնի իմ աչքերի առաջ, որ դա ինձ չշեղի, դա ինձ չխանգարի, դա ինձ չհեռացնի, ես պիտի միայն կենտրոնանամ միայն Աստծո վրա. Եվ հետո երկրորդ խոսքն ասում, նա ցանկապատեց այն, փորեց այն, քարեր հանեց միջից, որովհետև լեռան վրա շատ քարեր կա, քարեր հանեց միջից, ընտիր որդեր տնկեց, նրա մեջտեղումը դիտաշտարակ կառուցեց, փորեց նաև մի հնձան և սպասեց, որ խաղող տար, բայց այն ազող տվեց, գրված է, որ նա ցանկով պատեց, ինչ էր այդ պարիսպը, ինչի համար էր ցանկապատը, գիտես, այսօր մի գուցե մեզ ոչինչ չասի դա, բայց հին աշխարհում քաղաքը ուժեղ էր համարվում իա պարիսպների պատճառով, տեսած կլինեք Տրոյա ֆիլմը, ենք շատ են գովում, հա, մեր պարիսպները անհասանելի են, Իսլամի գեկտր, գիտես, պարիսպը խոսում էր քաղաքի ուժեղության մասին, զորության մասին, ինչքանով որ ուժեղ էր պարիսպը, այդքանով ուժեղ էր համարվում քաղաքը. Առակած գրքում Սողոմոն թագավորը գրեց 25-րդ գլուխ 28 խոսք. «Քանդված անպարիսպ քաղաք է այն մարդը, որ չի զսպում իր հոգին»։ Առակած 25:8. Ես այն մարդը, որը որ չունի պարիսպներ, հա, այդ մարդու մոտ պոլիս կվազնյակա, և ասում է, քանդված անպարիսպ քաղաք է այն մարդը, որը չի կարողանում զսպել իր հոգին, այսինքն թշնամին, երբ ուզենա կմտնի առանց դիմադրության, թշնամին ինչ ուզի կտանի մեզանից առանց դիմադրության, և ինչ ուզի կմտցնի առանց դիմադրության, թանկագին ես այն մարդը, որը չի կարողանում զսպել իր հոգին, ցանկապատը չկա,
այն մարդը դառնում է շատ խոցելի թշնամու համար։ Այստեղ էս գրված է, որ անցանկապատ քաղաքի պես է այն մարդը, որը չի կարողանում իր անձը զսպի, իր էմոցիաները զսպի, իր միտքը զսպի։ Ես ինչ նշանակում, որ ցանկացած պահին թշնամին կարա մտնի, մտնի քո ներսի տունը, որտեղ ցանկապատը չկա, ինչ այն խանգարում։ Ոչի բան։ Ցանկացած պահի կարա մտնի, ինչ ուզենա բերի ցանի քո կյանքի մեջ։ Հետո մենք կարանք ասենք տրտուն ջայքեր, հետո մենք կարանք ասենք ուրայիմ ուրախությունը, եբաներեգություն եկավ տարավ։ Ուրայիմ խաղաղությունը տարավ։ Խիտ պարիսպեն հետ քանդված էր, չկար։ Ուրայիմ հաջողությունը, ուրայիմ երջանկությունը։ Ու սկսում ես ման գալ, բայց որտեղ է, տարել է թշնամին։ Ինչի համար, որովհետև չես զսպել քո հոգին, չես զսպել քո անձը, քո զգացմունքները։ Ես սա քեզ քարոզելով առաջինը ինձ եմ քարոզում, որովհետև էստեղ ինձ է վերաբերվում։ Ես ունեմ մի հատ խոցելի տեղ, դա ժուշկալությունն է։ Հա, շատ ժամանակ այն որ բարսանում է, այն որ ներսիցդ, հա, այ դա զսպելով, դա հաղթահարելով դու կդառնաս անխոցելի թշնամու համար։ Ինքը ոչինչ չի կարա մտցնի քո կյանքի մեջ, ոչի բան չի կարա բերի ցանի այնտեղ, որտեղ դու պարիսպեր ունես, դու ես հսկում քո կյանքը։ Ասա ամեն։ Եթե դու քեզ բռնացնում ես սրա մեջ, աշխատանք տար դրա համար։ Եթե դու ուզում ես, որ գիտես պարիսպերը քանդվել են, եթե դու ուզում ես, որ խաղաղությունդ կորելա, ֆինանսերդ խոսի, չի գիտեմ ուր են գնում, ուրախություն այլևս չունես, աղոթելը չի գալիս, կամ աղոթքդ միայն տրտունջ է, կամ երկածդ միայն մուղամ է, ցնծություն չկա, ուրախություն չկա, պարիսպերիդ նայիր։ Սրա մասին խոսել եմ արդեն Նեհեմիան, երբ որ ինքը վերականգնում էր Երուսաղեմը, առաջին ինչը վերականգնեց, պարիսպերը, որտեղ դրանով է ուժեղ այդ քաղաքը, դրանով է ուժեղ եկեղեցին, դրանով ես ուժեղ դու, երբ որ դու քո պարիսպերը ամուր ես պահում։ Հանկարծ չստացի, որ թշնամին մոտիկանա, ինչպես որ մոտիկացը Նեհեմիային, ասեց, աղվեսել բարսանակո պարիսպի վրա, ինքը քանդվի, ամուր աշտարակ պիտի կառուցես, ամուր ցանկապատես, ամուր պատեր կառուցես քո ներսում։ Գրված է, որ Տերը ցանկով պատեց, նա է մեր պաշտպանը թանկագիներս։ Եվ ես խնդրում եմ, երբ որ դու գալիս ես Աստծո տուն, գալիս ես եկեղեցի, մի քար ավելացրու այդ ցանկապատի վրա։ Քարբեր և դիր ամուր ավելի ամրացրու, հիմքը ավելի ուժեղացրու, ավելի հաստացրու այդ պատը։ Ես որպես հովիվ ոչ ոքին թույլ չեմ տա այդ պարիսպից մեկ քար անգամ տանի։ Կասես, ինչպես կարա տանի, շատ հեշտ, շատ հեշտ։ Գիտես, որ դու ես իմ ուրախությունը այստեղ, դու գիտես դրա մասին, որ ես ուժեղ եմ այնքանով, ինչքանով որ դու ես քեզ այստեղ ուժեղ եմ տեսնում։ Ես անկեղծ ասեմ, ես անում եմ 100 պլյուս 1%, եթե ավելին կարողանայի անեի կանեի, եթե ինչ-որ մի տեղ թերացրեմ ներիրից, խնդրում եմ, ես հիմա քեզանից պաշտոնապես ներեգություն եմ խնդրում, եթե ինչ-որ մեկիդ տխրացրել եմ, ինչ-որ մեկիդ անտեսել եմ, միամիտ եղել, դիտավորել ոչինչ չի եղել, եթե ինչ-որ մեկից սպասումները ես չեմ կարողացել արդարացնել, ես ներեգություն եմ խնդրում։ Ինչ որ ես անում եմ այստեղ, սա իմ 100 գումարած 1%-ն է, սա իմ մաքսիմումն է, ավել չեմ կարա կներես, փորձում եմ։ Ու երբ որ գիտես, այն որ ջանք ես գործադրում, այն որ անում ես, բայց ականջի ծերով լսում ես, ինչ որ մեկի տրտունջը կոտրում է թևերդ, պարիսպից ևս մեկ քար ընկնում է։ Լսում ես ինձ։ Երբ որ տեսնում եմ, հասկանում ես, ինչ որ ռուսերով բարկա նիդավոլստվի է, գիտես ոնց է թուլացնում, ռոպըդ, տրտունջ, այն որ դեր գողություն, թանկագիներս էսի մաքսիմումն է, անկեղծ եմ ասում, կփորձեմ ավելին,
բայց ոչ թե քեզ հաճեցնեմ, այլ Աստծուն։ Ես Աստծո առաջ եմ անում այդ ամեն ինչը։ Ես Աստծուն եմ ծառայում, այ երկրորդը քեզ։ Ամեն։ Դամբար գիտես, ավելացրու, խնդրում եմ այդ պարիսպի վրա եւս մեկ քար։ Ամրացրու այդ պարիսպը։ Արի եկեղեցի ոչ միայն այստեղի ստանելու, թեև նորմալ է, որ դու սպասում ունես Աստծուց, այլ նաև արի բերելու համար, քարը դնելու համար, ուժեղացնելու, ամրացնելու, պնդացնելու, անխոցելի դարձնելու ճշտամու համար, որովհետև նորից եմ կարդում Առակած 25-28 քանդված անպարիսպ քաղաքի այն մարդը, որ չի զսպում իր հոգին, դա չի կարողանում ինքիան զսպել, ինքը խոցված ամեն ժամանակ, Յանկարան խոցեն, Յանկարան վիրավորեն, Յանկարան նեղացնեն։ Գիտես, երեք չէ առաջ օրը հովական սեմինար էր, Ղազախստանից հովիվներ էին եկել ու շփում կար, իրանք կիսվում են իրանց անցածով, իրանք ճանապարհով, իրանք կիսվում են իրանք սխալներով եւ ուժեղ կողմերով, ու մեկը շատ հետաքրքիր բան ասեց։ Ասում է, թե գովասանքին, թե վիրավորանքին դու պիտի հավասար նայես։ Երբ որ դու ուզում ես, որ քեզ ամեն ժամանակ ծափարեն, ոնց որ ասես Տոնան Արթուրը, կայնացնենք քո արձանը, կայնենք քեզ ժամ ծափարենք, լավ է։ Ծրտովը տա։ Երբ որ դու սպասում ես միայն ծափարությանը, ու դու սիրում ես ծափարությանը, գովասանքի խոսքերը, բայց երբ որ քեզ կվիրավորեն, դու դառնաս շատ խոցելի։ Հիշիր, թե գովասանքին, թե վիրավորանքին դու հավասարազոր պիտի նայես։ Կովում են քեզ փառքը տուր Աստծուն։ Հալածում են քեզ ոչինչ անսիր։ Այդ ո՞նց է, որ մենք, երբ որ մեզ գովում են, ասում ենք փառքը Աստծունն է։ Էս ի՞նչ լավ երկեցիր, ես չեմ, դա Աստված է, հա։ Կամ էս ի՞նչ մեկը բերեց, Աստված սրտից դրեց քեզ էս ինչը տամ։ Այս ի՞նչ բանը, սենց Աստված, որ Աստծուն ենք, լավ Աստծուն ենք վերաբերում, բայց հենց մեկը մեր ոտը տրորեց, ինքն էր, սատանը ինչ էր, ինքն էր։ Ինքը ինձ արեց, ինքը ինձ նեղացրեց, ինքը զրպարտեց, ինքը վիրավորեց։ Խնդրում եմ հավասարության նշանդիր, թե ծափարությանը, թե վիրավորանքին։ Ամեն։ Ու զսպիր քո հոգին, զսպելով հասկանում ես, գտիր քո ամենաթույլ օղակը, հիմա ինչ որ ես քեզ ասում եմ, ուժեղացնելով քո ամենաթույլ օղակը դու կդառնաս անխոցելի։ Դու ուժեղ ես այնքանով, ինչքանով որ ուժեղա քո ամենաթույլ օղակը։ Ова նայում են, հաղորդում է, շատ եմ սիրում, ասում է, «Вы сегодня самое слабое звено, прощайте»։ Ու մարդիկ քվյարկում են ամենաթույլի դեմ, հա, ով որ ամենաթույլ է այդ օղակի մեջ, ասես, գիտեմ, նայեք, թե չէ հաղորդումը, շատ հետա, ես սիրում եմ ինտելեկտուալ հաղորդումներ, ինքը, ու իրանք շղթաներով դի հարցերին պատասխանեն, ու որ մեկը, որ թույլ է, ինքը թույլ օղակն է, հա, շղթան, որ քաշում ես, շղթան, ցեփը, պատրվում է այնտեղ, որտեղ ամենաթույլ օղակն է։ Այդտեղ ինքը պատրվում է։ Ուժեղացնելով ամենաթույլ օղակը, դու կդառնաս անխոցելի։ Դու ուժեղ ես այնքանով, ինչքանով որ ուժեղ ես ամենաուժեղ, ամենաթույլ օղակը։ Ամեն։ Զսպիր քո անձը, զսպիր քո էմոցիաները, քո հոգին, քո նervերը թող ամեն ժամանակ դիմանալման նervերը շերիկում, զսպիր, խնդրում եմ, ուժեղացրու, որպեսզի դու չնամանվես այն քաղաքի, որը որ Փարիսներ չունի, թշնամի երբ կուզենա կմտնի, ինչ ուզենա կբերի, ինչ ուզենա կտանի, ու առանց դիմադրության։ Հալելույա։ Նա պաշտպանում է, այո, նա ցանկապատեց, նա ցանկով պատեց այդ այգին, Տերը պաշտպանում է իր եկեղեցին ամեն մի արտաքին հարձակումներից։ Գիտես, նախանձավոր եղիր, ոչ միայն քո սեփական Փարիսների նկատմամբ, այլ նախանձավոր եղիր նաև եկեղեցու Փարիսների նկատմամբ, որովհետև Գողը գալիս է, որպեսզի գողանա, կործանի եւ սպանի, փչացնի։ Գողը չի գալի, որ մի բան ավելացնի։ Ես լեսա այդպես գող կամտի տունը փող չգտնի, մի բան է թողի գնա։ Կարա լինի, դե հիմա այդ պատակությանը չսպասեն, կարա լինի։ Ռոբին Հուդն է հայտնվել, նոր Ռոբին Հուդ ունենք։ Հիշիր, գողը գալիս է, որպեսի գողանա, կործանի, փչացնի, ինքը չի գալի, որ ավելացնի։ Հաջորդը, երբ որ ցանկապատով պատեց, քարերը հանեց միջից, քարերը, քարը ներսում ծանրացած մի բան է,
Լսում ես, քարը մի բանա, որը քո ներսում շատ ծանր է, ծանրացած է, դա լինի թե մեղք, թե ինչ-որ ծանր բան, գրված է, որ նա այդ այգուց քարերը հանեց, թույլ տուր տերը քո մեջի քարերը հանի, այդ ծանր բաները հանի, քարը ինչ է, սերմնացանի առաքի ժամանակ շատ ենք խոսել, եթե մոռացել ես, կարող ես մտել մեր YouTube-յան էջ, բաժանորդագրվել, ոնց որ ասում են, և հետևել մեր քարոզներին։ Հաջորդ ինչ արեց, նրանում ընտիր որդեր տնկեց, գիտես երբ որ ինքը մշակեց, ցանկապատեց, քարերը հանեց, փխրացրեց ու նայեց, ասում է, պատրաստահողը, ա հիմա ես ընտիր որդատունկեր կտնկեմ, ես երբ որ Աստված քո ներսում բաներ ա տնկում, լավագույն ա տնկում, դու փորձադաշ չես նրա համար, որ սկզբից են, որ վատը տնկի, տենակ ոնց կկպնի, որ ընտիրը կբերեմ, չկա տենց բան, չկա ասո մոտ նման բան, Աստված երբ որ տնկում անա լավագույն որդն ա բերում, տնկում քե քո ներսում, լավագույն սերմներն ա ինքը ցանում քո ներսում, դիտաշտարակ կառուցեց, ինչ ա դիտաշտարակը, մի վայրա, որտեղ, որտեղից որ հսկվում ա, նա դիտաշտարակ կառուցեց այդ պարիսպի վրա, որտեղից որ ինքը հսկում ա, և այդ դիտաշտարակը նաև քո համար ա, որտեղից որ դու կարողանաս կանգնես և հսկես քո սեփական կյանքը, հսկիր քո կյանքը, Հիսուս ինչ էր ասում, ուշադիր եղեք ինչ եք լսում, ուշադիր եղեք ինչ եք մտածում, ինչ եք խոսում, որտեղ մեր խոսածածը կկառուցի մեր վաղվա կյանքը, մեր տրտունջը կսպանի մեր վաղվա կյանքը, մեր վաղվա օրը, հիշիր Իսրայի ժողովուրդ, երբ որ դուրս եկավ անապատի Եգիպտոսից, նա դուրս եկավ Եգիպտոսից, և ինչ եղավ, հենց հասավ առաջին նեղությանը, սկսեց տրտնջալ, հիշեց են, այո, սխտորն ու սոխը հիշեց, ու ինչ էր աղոտ, ինչ էին աղոտում, հիշում եք, ես տրտունջնել այնք աղոտք, ուղղակի սխալ աղոտքա, ինչ էին աղոտում իսրայելացիք, լավ չէր, որ անապատու մեռնեինք, ինչ եղավ նրանց հետ, անապատու մեռան, ինչին սպասեցին, նրան էլ եկան, ինչ խոսացին, նայր ստացան, ես գրված է, որ դիտաշտարակ կառուցեց, ամեն ժամանակ դու պիտի կանգնես դիտաշտարակի վրա, որ հսկես քո սեփական այգին, դու հսկես քո կյանքը, ու թույլ չտաս, հա, թույլ չտաս, որ ինքդ քեզ սանձես քո լեզուն, թլպատես քո լեզուն, որ ավելու պակաս բաներ չխոսաս, չանիցես քո կյանքը, չտրտնջաս քո կյանքի վրա, այլ օրհնես, դիտաշտարակը մի վայր է, որտեղ թաքնվում էին նաև, ես այսօր Ուկրաինայում ցավոտ բաներ ա տեղի ունենում, շատ զոհեր, և մարդիկ որտեղ են թաքնվում, ապահով տեղերում, հա, իրանք պահկվում են պատվալներում, պահկվում են, այն ժամանակ դիտաշտարակն էր սա, քանի որ այն ժամանակ չկար ինքնաթիռներ, չկար նման ռմբակոծություններ, հա, այն ժամանակ բարձր վայրն էր ապահով տեղ համարվում, դիտաշտարակը, այնտեղ փախնում են և պահկվում էին մարդիկ, առակաս 18:10, տիրոջ անունն ամուր աշտարակ է, արդարը վազում է այնտեղ և ապաստան գտնում, իրես դիտաշտարակ կառուցեց, դիտաշտարակը մի վայրա, որտեղ որ թաքնվում արդարը, որտեղ որ մարդը գնում է և ապաստան է գտնում, և դա տիրոջ անուննա, կանգնիր այդ դիտաշտարակի վրա, խնդրում եմ, քո կյանքի և հսկիր քո կյանքը, ու թույլ մի տուր, թույլ չտաս, որ գողը գա, գողանա, դե թույլ չտաս, որ ինքը սխալ բաներ բերի, դու թույլ չտաս, որ ինքը բերի և ցանի քո կյանքի մեջ, սխալ սերմեր, ոչ եմ ասում, այն մարդը, որը չունի պարիսպ, այդ մարդու կյանքի մոտ սկվազինյակ է, քամին ինչ ուզի կբերի կցանի այնտեղ, ամեն, և մի շատ հետաքրքիր տեղ ասում է, և հնձան փորեց նրանում, ինչ էր հնձանը, հնձանը մի գուփ էր, մի փոս էր, որտեղ որ լցնում էին բերքը և ոտքերով ճզմում, որպեսի գինին դուրս գա, հետաքրքիր է, թե հնձանը կառուցեց միչև որ բերքը կստանար, այստեղ ես, հնձանը կառուցեց այգեպանը, միչև որ բերքը կգար, այգեպանը սպասումներ ունի թանկագիներս,
մեր այգեպանը սպասում ունի։ Ինքը գիտի, ինքը շատ լավ գիտի, հողը լավն է, պարիսմերը կա, դիտաշտարակը կա, քարերը հանել եմ, ընտիսորտի որդ եմ տնկել, ինքը պետի բերի, հնձան էլ սարքեմ, որովհետև ինքը չբերելու, ինքը չբեր լինելու շանսեր չունի, ես եմ նրա մշակը, մենք շատ ենք չէ ուրախանում պտուղների, պտուղներով, Աստված նույնպես. Գիտես, մենք պիտի պատրաստ լինենք այդ պտուղները դնենք Տիրոջ ոտքերի տակ, որ ինքը ճզմի ու նրանից բան ստանա։ Հարց այն խաղողը չի, որ քո վրա կա, այստեղ ես, հարց այն պտուղը չի, որը որ գեղեցիկ պարգև ունես, դու մարգարե ես, հա, հարցը այդ դա չի, որ դու դա ունես, թե չունես, կամ աղոթում ես, մարդը բժշկվում է, կամ դու այնպես ես երգում, այնպես զայնային տվյալներ ունես, հարցը դրանում չի, թանկագինս, ինչքանով որ դու կարաս, ինչքանով որ դու պտուղը ունես, ինչքանով որ դու գեղեցիկ խաղողի վազեր ունես, հարցը դու թույլ կտաս, որտեղ դա տանիր, որտեղ հնձանի մեջ եւ այնտեղից հյութը պետք է դուրս գա, արդյոք դու պատրաստ ես այն ինչ որ քո ներսում կա, այն պտուղը տաս նրան։ Լավ ասես Գուարիկը, ես հիշեցի, երբ որ գիտես ես փոքր են երեխաները, կակա էի բերում տուն, կակա էի տալիս երեխաներին, ու ասում էի կտաս պապան ուտի, ու իմ սիրտ ուրախությամբ լսում է, երբ որ ինքը հետ էր տալիս, ունեմ չէ իշխանություն բերելու, ունեմ իշխանություն չբերելու, ունեմ իշխանություն լիֆտի մեջ ստոպը սխմելու ուտելու, կարամ իմ բերած կական, իմ կերած կական, իմ ֆինանսերով աշխատած, հա, ես այն ֆայմե կակա եմ բերել, ունեմ իշխանություն ավտոյի մեջ թաքուն ուտելու, կարամ չէ, բայց չէ, ես բերում տալիս եմ միան, ասում են կտաս պապան էլ ուտի, ու իմ սիրտ իրականում լցվում էր ուրախությամբ, երբ որ իմ երեխան այդ կական հետ էր վերադարձնում ինձ։ Լավ, այդեղ թողակ անեն, ես մի օրինակ եմ ուզում բերեմ, ով այշում Աննային, Ելկանա Ռուսենով էր, Եղկանի կինը, քահանայի կինը Աննան, ով այշում, որ հենց Աստված նրա կյանքում չբերություն բերեց, գրված է, որ հենց Աստված փակեց նրա արգանդը, որպեսզի նա չծնի, ու նա մի աղոթք արեց, հասկանում ես, աղոթք արեց, Տեր, տուր, որ տամ, Աստված ես զավակ եմ ուզում քեզանից, կոնկրետ գիտեր ինչ էր ուզում, հենց տղա զավակ եմ ուզում քեզանից, եթե դու տաս այդ զավակին ինձ, ես քեզ հետ կտամ, երբեմն հենց Աստված կբերի այդպես անպտխություն իմ և քո կյանքի մեջ, կփակի մեր հոգևոր արգանդները, որ մենք լինենք անպտուղ և կսպասի կնայի, թե դու ինչ կանես, ինչ կանես դու, կյաստափվես, կտրտնջաս, թե կասես Տեր, միևնույն է, ես ունենալու եմ դա, բայց մի պայմանով քեզ տալու համար, գիտես գրված է, որ հենց այդ երեխան, ով էր, ով է հիշում, Սամուել Մարգարեն, Սամուել Մարգարեի մասին գրված է, որ նա ամբողջ Իսրայել ժողովուրդը բերեց Աստծո ոտքերի տակ, նա ճանաչել տվեց ամբողջ Իսրայել ժողովուրդը Աստծուն, նա ծանոթացրեց, գիտես չորացած բաներից հզոր բաներ են ծնվում, գրված է, որ նա հնձանը կառուցեց, ինչի համար, նա դու պիտի պատրաստ լինես քո խաղողի բերքը փռես նրա ոտքերի տակ, ամեն, հետաքրքիր, ասում է Տեր, գիտես տուր որ տամ, Տեր քեզ կվերադարձնեմ միայն թե տուր, ես ուզում եմ դա, գիտես Աստված, Աստված պտուղ է ուզում, Աստված պտուղ է սպասում, այսօր մենք խոսում ենք Աստծո սպասումի մասին, սպասեց որ խաղող բերի, բայց նա ազող բերավ, գիտես այստեղ ես գիտես Աստծո սիրտն եմ տեսնում, հետո ասում է էլ ինչ կարամ անեմ, էլ ինչ կար անելու իմ այգին, որ ես չեմ արել նրան, ինչու համար սպասեցի որ խաղող բերի, բայց ազող բերեց, ես այստեղ Աստծո լացն եմ տեսնում, էլ ինչ ես կարայի անեի, ինչ, էլ ինչ անեի, կառուցեցի այդ մեծ այգին,
Լեռան վրա, ապահով մի տեղ։ Պարիսները կառուցեցի, քարերը հանեցի, հողը պարարտ էր։ Դիտաշտարակը դրեցի ու սպասում էի։ Հնձան էի փորել, սպասում էի, որ ես պիտի այնտեղից օգտվեմ, այդ բերքը դառնա գինի, բայց ինքը ազող բերեց, էլ ինչ ես կարայի անեի։ Ես իմ ամբողջ արեցի, ես էստեղ Աստծո լացն եմ տեսնում, ես էստեղ Աստծո սիրտն եմ տեսնում, էլ ինչ անեի ես, թանկագինս։ Աստված ամեն բան արեց, պատրաստեց այգին պտուղ բերելու համար, բայց այն ազող բերեց, ինչու, էլ ինչ աներ, էլ ինչ աներ։ Թանկագին ես Տեր ամեն բան արեց, ամեն բան, Տերը մեր համար ամեն բան արեց, չկա մի բան, որ ինքը չաներ, չկար մի բան, որ իհա մի քիչ առաջ ասեցի, որպես ծնող, պարտականություն, նա ամեն պարտականությունը իր արեց։ Եթե մենք պտուղ ենք ուզում, մենք պիտի մեր պարտքը տանք արդեն, որպես զավակի, եր փոխադարձ դա լինի, մենք պիտի պտուղ տանք, եւ չլինենք այն թզենու պես, որը որ մենակ էր եւ պտուղ չբերեց։ Ասում է, էլ ինչ անեք, արայ անեի իմ այգում, դիտակցիր, որ սա իմ այգին չի, սա քո այգին էլ չի, սա նրա այգինա, ամեն, մենք նրա այգու աշխատողներն ենք։ Եվ երբ որ ես ենց վերլուծում եմ տիրոջ առակները, ես շատ հասկանում եմ, որ ինքը շատ է խոսում պտուղների մասին, որ ես պտուղ եմ ուզում, օրինակա բերում, առակա պատում, ասում է, մի մարդ կար, տնկեց, կառուցեց, այգի տնկեց, թողեց վարսկաներին ու հեռացավ հեռավոր երկիր, հետո մի ծառայ ուղարկեց պտուղ ակնկալելու համար, հիշում ես այդ առակը, նրան մերժեցին, նրան ծեցեցին, հետ ուղարկեցին, երկրորդ ծառային ուղարկեց, նրան էլ չընդունեցին, երրորդին ուղարկեց, նրան էլ չընդունեցին, ասես լավ, որդուս ուղարկեմ, միգուցե նային ու ամաչեն, եւ ձեռնունային գրվածա, հետ ուղարկեցին, ծեցեցին, սպանեցին եւ ձեռնունային, հասկանում ես, Տերը մեզանից ուզում է պտուղ, ու մենք ձեռնունային չգնանք դեպի նա։ Ընթացքս անցա, հավատքս պայեցի, այմա սպասվում այս փառասպսակը, երբ որ Պողոս առաքյալը լեփլեցուն ձեռքերով կգնա երկինք, այս ժամանակ արդեն փառասպսակը նրան կսպասի, ամեն։ Հետո ասում է, իմ այգում, այսքանից հետո նա դեռ չի հրաժարվում, ինձ այստեղ ազարմացնում տիրոջ սիրտը, ինձ դուր ա գալիս տիրոջ սիրտը։ Մենք մարդ ենք, մենք կարանք ասենք, չէ, դե որ չէ, ուրեմն ես հրաժարվում եմ, դե որ չէ, ուրեմն պաժար եմ տալիս այգին ու գնամ, ոչ ինչ, ոչ ուրիշին, դա մարդու էությունը, դա նորմալ է, բայց այստեղ ինձ տիրոջ սիրտն ա զարմացնում, ասում ա, էլ ինչ անեմ, իմ այգում, նա այսքանից հետո չի հրաժարվում իմ այգու, իր այգու համար, այսքանից հետո այդ այգին դեռ նրան նա, թանկագիներս, խնդրեմ ուշադիր, ուշադիր եղիր ինչ եմ ասում, այսքանից հետո նա չի հրաժարվում, ոտեր սա նրա այգինա, նա այս ամեն մեկիս համար իր արյուննա թափել, Պողոս առաքյալ ասում է, որ դուք ձերը չեք, վինիսվայի, դուք թանկ գնով եք գնվեցել, ամեն։ Ես խնդրեմ արդեն փառապանության թիմը գա, ինչպես լինել պտխաբեր, ես խնդրում եմ քեզ, սիրելի քույր, սիրելի եղբայր, նույնա կանացրու քեզ ես եկեղեցու հետ, ինչ նկատի ունեմ սա ասելով, երբ էր, որ մեր տանն էիք, Մարգո քուր, ինչու՞ ես ինչ էին խոսում անցած շաբաթ, Ձյաձակոն ասեց, որ ո՞նց իմանանք, պարտա եկեղեցու անդամա թե այցելու ա, հետարքիրա, չէ, ո՞նց իմանաս, պարտա այցելու ա թե անդամա, կա, չէ, եկեղեցում ընդհանրապես կան երեք կատեգորիայի մարդիկ, այցելու, անդամ և ծառայող, ո՞նց իմանանք, մարդը այցելու ա թե անդամա, ես հիմա մի բան ասեցի, այսօր դրա մեջ հաստատվեցի երեխայի շուրթերով, Անդրին, այստեղ չի, Լուսոյի Ավետյանի տղան, վերևում նստած Անդրի հետ զրուցում ենք, Միզուկի հետ, նստելա նայում է, այս ինչ լավ շկաֆ եք սարքել, մեծ ա, բան սենց անում, դե որ շկաֆը պրծնենք, ինչ ասում երեխեն, որ սարքը, շկաֆը սարքենք պրծնենք, չի ասում սարքեք պրծնեք, երբ որ սարքենք պրծնենք, ավելի սիրուն կլինի, հալելույա,
հետ երեխեն իրան ես ընտանիքի մաս ազգում։ Ինքը չի ասում, որ կսարքեք։ Ես նույն ասեցի ձարսակոյին, երբ որ մեր տանը խոսում էին։ Ո՞նց իմանանք, ասում գիտես, երբ որ մարդու խոսակցականից կարաս զգաս, երբ որ մարդը ասում է, իրանք սարքեցին, իրանք կառուցեցին, իրանք տնկեցին, իրանք ջրեցին, իրանք անում են, իրանք աղոթում են, իրանք հավաքվում են, անդամ չի, կայցելույա։ Բայց երբ որ մարդը ասում է, մենք հավաքվում ենք, մենք կառուցում ենք, մենք աղոթում ենք, մենք ծառայում ենք, արդեն ինքը անդամ է, ընտանիքի մաս է։ Ես երբեք չեմ ասի, չեմ ընտանիքի մասին, դե իրանք գնում են, իրանք գալիս են, իրանք ուտում են, իրանք խմում են։ Մենք ենք, դա իմ ցավն է, դա իմ ուրախությունն է, դա իմ հաղթանակն է, դա իմ պարտությունն է, որ ես ընտանիքի մասն եմ։ Այդպես էլ եկեղեցում է թանկագինս։ Քեզ էլ եմ ասում, նույնական ասում ես եկեղեցու հետ։ Սա քոնն է, հա տիրոջ այգին է, ամեն և ամեն մեկս այստեղ որդեր ենք, որ պիտի պտուղ բերենք ու պատրաստ ենք մեր պտուղները դնենք նրա ոտքերի տակ։ Ասենք Տեր ճզմի, Տեր թող սոկը դուրս գա, Տեր թող այդ ուրախության հյութը դուրս գա, որ այդ ասոխոսքը ասում է գինին ուրախացնում է մարդու սիրտը։ Գիտես, մենք պտուղով շատ ժամանակ չենք ուրախանա, բայց երբ որ մենք այդ պտուղը քաղենք, որդի պտուղը քաղենք, խաղողը քաղենք և ասենք Տեր, սա այլ քո ընձանի մեջ ես կդնեմ, այո պտուղը դու ես տվել, այո այգին քոնն է, դու ամբողջը արեցիր, ամբողջը կառուցեցիր, և հիմա ես ես պտուղը, որը քաղում եմ, տալիս եմ քո ընձանի մեջ, Տեր ոտքերովդ անցիր, Տեր ճզմիր, թող այնտեղից սոկը դուրս գա, որովհետև Սաղմոսած գրքում գրված է, որ գինին ուրախացնում է մարդու սիրտը, և թող այդ քաղցը գինիով լցվի այստեղ ամեն մեկը, ամեն մեկը, ամեն, ինչպես ինել պտխաբեր, Եկոր Պետրոս առաջին գլուխ, 5-րդ խոսքից, ես սույն այս բանի համար, ամեն ջանք անելով ձեր հավատքովը ներկայացրեք առաքինությունը, և առաքինությունովը գիտությունը, և գիտությունովը ժուշկալություն, և ժուշկալությունովը համբերություն, համբերությունովը աստվածապաշտություն, աստվածապաշտությունով եղբայրասիրություն, եղբայրասիրությունը պիտի լինի աստվածապաշտությամբ, ոչ թե մարդկային սեր, այլ աստվածապաշտությամբ եղբայրասիրություն, եղբայրասիրությունովը սեր, որովհետև այս բաները, այս որակները ձեզանում մնալով և աճելով, ոչ միայն մնալով, այլ աճելով, դատարկ և անպտուղ չեն անի ձեր, ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությունովը, հալելույա։ Այս ամենը անելով, մնալով և աճելով, մենք դատարկ չենք մնա, մենք անպտուղ չենք մնա, ամեն, հակագինս անփոփելով այս ուղախոսքը, ես ուզում եմ քեզ մի բան ասեմ, Աստված սպասելիք ունի, և այդ սպասելիքը քո սիրտն է, երբ որ դու կդնես, և այդ սպասելիքը քո ներսի բերածն է, որ դու կբերես, գողությունով կբերես, գողությունով կտաս, գողությունով կանես, գողությունով մի քար եւս կավելացնես պարիսպի վրա, գողությունով կերկես, գողությունով կփառաբանես, գողությունով կծառայես, գողությունով կգնաս խմբակ, գողունակ սրտով, Աստված սա է ուզում, սա է սպասում, եթե այն իսրայելացիք, որոնք դուրս եկան Եգիպտոսից, գողությունով գնային և չտրտնջային անապատում, նրանց ոսկորները ցիրուցան չէին լինի, անապատով մեկ, պատկերացնում ես, միլիոնավոր մարդիկ, և նրանցից ընդամենը 5 սերունդից 2 հոգի մտավ, թե խոսքը բոլորին էր ուղված, բոլորին էր ուղված, Մովսեսը բոլորին ասեց, Աստված ուղարկելա, որ մենք դուրս գանք և գնանք կաթ և մեղր բխող երկիր, այդ երկիրը բոլորի ժառանգությունն է, մենք գնում ենք և հրաշքով դուրս եկան, հրաշքով ճեղքեցին կարմիր ծովը, հրաշքով մանանային ուտում, հրաշքով ջուր էին խմում, հրաշքով միս ուզեցին, միս էլ տվեց, էլ ինչ անեի, ես նույն այգու պատմությունը, էլ ինչ կարայի անեի իմ այգու համար, բայց չարեցի, էլ ինչ աներ Աստված Իսրայել ժողովրդի համար, բայց նրանք միևնույնը տրտնջացին այնքան, Երանի մեռնենք, Երանի դուրս չգանք, Երանի այնտեղ մնայինք, իրանց Երանին Աստվածի կատարածեց, այսինքն թույլ տվեց, որ դա լինի իրանց կյանքերի մեջ, ամեն, Տերը ուզում է քո պտուղը, բայց ոչ միայն քո պտուղը, այլ քո պտուղը հնձանի մեջ, ամեն, որ դու քո պտուղը կդնես հնձանի մեջ,
ասես Տեր վրովանցիր, ճսմիր, թող դուրս գա այդ ամեն ինչը, եւ ուրախացնի մարդկանց սրտերը։ Եկաղութենք։